Տիկին Գրիգորյան Սոչիում տեղի ունեցավ հանդիպում երեք ղեկավարների միջև Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի, ինչպես կգնահատեք այդ հանդիպումը, արդյոք Հայաստանի շահերը ինչպես որ պետք է բարձրացվեցին, թե ոչ։ Ես չեմ կարծում, որ հանդիպումը բխում էր հայկական կողմի շահերից, համենայն դեպս այն հարցերը, որոնք նախ եւ առաջ պետք է արձարծվեին, չեն քննարկվել, այսինքն գերիների վերադարձի հարցը, չնայած բանավոր կերպով դա հնչեցվեց, բայց դուք հայտարարության մեջ որևէ տեղ չեք գտնի մի տող, որտեղ խոսվում է այն մասին, որ գերիների անհապաղ վերադարձ պետք է տեղի ունենա, չնայած որ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ դա արդեն եղել էր, եւ գիտեք, փաստորեն ստացվում է մենք ապրում ենք մի իրականության մեջ, երբ նոյեմբերի 9-ից հետո չնայած նրան, որ ամրագրված էր վերադարձը գերիների, բայց դրանից հետո երկրի ղեկավարը գնում եւ հունվարի 11-ի փաստաթուղթ է ստորագրում, որտեղ եւս որևէ բառ գրված չի գերիների մասին, դրանից հետո նորից եւս մեկ հայտարարություն է ստորագրվում, որտեղ նորից գրված չէ գերիների վերադարձի մասին որևէ տող, որևէ նախադասություն, ի հավելումը դրան էլ Ալիևը խոսում է այն մասին, որ նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր կետերն իրականացված են, բացի վերջին ապաշրջափակումից, այսինքն ադրբեջանական կողմն իր համար փաստացի կերպով փակել է այս թեման, մինչդեռ սա մեզ համար խիստ գայուն թեմա է եւ այս հարցերը պետք է արձարծվեին, դուք գիտեք, որ վերջին ագրեսիայի արդյունքում մենք ունենք նոր գերիներ, ռազմագերիներ, շուրջ 30, չնայած նրան, որ երկրի ղեկավարը ի պաշտոնե չէր կարող ասել չճշտված տվյալներով, բայց ասում է, որ չճշտված տվյալներով մոտ 30 նոր ռազմագերիներ ունենք։ Սա մեզ համար կարծում եմ կարևոր հարց է, որ պետք է արձարծվել եւ չի արձարծվել եւ այս առաջիկա քառորյայի ընթացքում Հայաստան դաշինքը եւս մեկ անգամ հրատապնիստի թեմայով, այսինքն գերիների վերադարձի թեմայով քննարկում է անցկացնելու եւ այս հարցերը եւս բարձրաձայնվելու են։ Որևէ խոսք Սոչիի հանդիպման ժամանակ չի գնացել Արցախի վերաբերյալ, այսինքն եթե դուք կարդում եք հայտարարությունը եւ դրան նաեւ գումարում եք, թե ինչի մասին է խոսել երկրի ղեկավարները, գեթ մեկ տող Արցախի վերաբերյալ չի եղել։ Ռուսական կողմն ավելին ձիթենու ճյուղեր է տալիս եւ ասում է խաղաղության դարաշրջան ենք սկսում, բայց գիտեք չկար հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, կար Ղարաբաղ եւ Ադրբեջան կոնֆլիկտ եւ այս դեպքում, երբ դու խաղաղություն ես սկսում առանց հիմքում ունենալով քո հիմնական խնդրի հաղթահարում, այսինքն Արցախի խնդիրը բանակցային որևէ գործընթացով այս բանը չի ընթանում։ Եվ դու երբ որ խաղաղություն ես հաստատում մեկ երկրի հետ, մեկ այլ երկրի հետ, նշանակում է դու այլևս որևէ խնդիր չունես։ Մինչդեռ Արցախյան հիմնախնդիրը շարունակում է չլուծված եւ այս խնդրին որևէ կերպ անդրադարձ չի կատարել։ Մեկ այլ բան, որ ես կցանկանայի նաեւ բարձրաձայնել, իհարկե որևէ խոսք չկար նաեւ այն մասին, որ ադրբեջանական ագրեսիայի արդյունքում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի օկուպացիայից դուրս անմիջապես դուրս մղման մասին որևէ խոսք չկար, բայց հետաքրքիր էր նաեւ այն հանգամանքը, որ հայտարարության տեքստը մի բան էր, մինչդեռ կարևոր հայտարարությունները, որտեղ նաեւ ինչ որ թվային տվյալներ կան, այսինքն երբ պետք է անցկացվի հաջորդ նիստը, որ օրինակ պետերն իրենց հայտարարության պետք է հանդես գան, դա դեռ պետք է առաջիկայում տեղի ունենա։ Այսինքն հայտարարության տեքստի մեջ օրինակ ինչն էր խանգարում, որ ներառեին, որ օրինակ այսինչ օրը փոխվարչապետերը հանդիպում են ունենալու, հրապարակելու, արդեն իսկ իրենց եզրակացությունները, թե ինչի շուրջ են համաձայնել։ Փաստացի կերպով ստացվում է, որ այս շաբաթ արդեն պետք է տեղի ունենան փոխվարչապետերի միջև հանդիպումը եւ ասվել է, որ արդեն իսկ համաձայնեցված երթուղիների, ճանապարհների եւ երկաթգծերի հայտարարության պետք է հանդես գա։ Այսինքն ես չեմ հասկանում, թե ինչու հայտարարության տեքստի մեջ դա արդեն իսկ նշված չէր, եթե արդեն համաձայնեցված էր, ընդամենը հրապարակել էր պետք, ինչն էր խանգարում երեք երկրների ղեկավարներին, հիմք ընդունելով նաև այն ինչ արդեն որոշել են, հենց այդ օրն էլ հրապարակեին։ Կամ օրինակ ասում են դեկտեմբերի վերջին արդեն դելիմիտացիա եւ դեմարկացիայի մասին մեխանիզմների, հստակեցված մեխանիզմների մասին հայտարարությունը արդեն կստորագրվի, այսինքն այդ process-ը հիմք կդրվի այդ process-ին, եթե ամեն ինչ արդեն հստակեցված է, ինչն էր խանգարում այդ օրը խոսել դրա մասին եւ ինչու են հետաձգում մինչեւ դեկտեմբերի վերջ։ Ինչ խնդիր են ուզում լուծել սրանով, սա էլ ինձ համար դեռևս անհասկանալի է մնում։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ շեշտադրել այն հանգամանքը, որ Արցախի վերաբերյալ որևէ տող, որևէ բառ չի ասվել, սա մեզ համար կենսական նշանակության հարց է։ Եվ այն հանգամանքը, որ այսօր օկուպացված տարածքներ ունենք մենք Հայաստանի Հանրապետության, դրա մասին էլ խոսք չի գնացել հայտարարության մեջ եւ այդ ագրեսիան չի դատապարտվել, ես կարծում եմ, որ սրանք անհրաժեշտ կետեր են, որոնք պետք է նշվեին։
Իշխանությունները այս քննադատություններին արձագանքում են այն կերպ, որ Վլադիմիր Պուտինը նշել է, որ պետք է հումանիտար գործընթացներ իրականացվեն, եւ սա այդ տրամաբանության մեջ է նշում են, որ հայտարարության մեջ նշվում է, որ նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի կնքված փաստաթղթեր պետք է իրականություն դառնան, եւ այս տրամաբանության մեջ նաեւ գերիների հարցն է լուծվելու։ Դուք շատ լավ եք ասում, որ դա հայտարարությունների մեջ է։ Իսկ ես հարց եմ տալիս, ինչու դա հստակ արձանագրված չէր հայտարարության տեքստի մեջ, որն ավելի մեծ ուժ պետք է ունենա, եթե երեք երկրների ղեկավարները ստորագրում են այդ հայտարարության տակ, նշանակում է դա անվերապահորեն իրականացնելու հրատապություն եւ անհրաժեշտություն ունի։ Մինչդեռ մենք տեսնում ենք, որ առանձին հնչեցված հայտարարություններ են եղել, եւ ես ասում եմ, որ այո, պարտադիր պետք է ֆիքսվեին, այն ինչի մասին ես խոսում եմ, հենց հայտարարության տեքստի մեջ, որպեսզի հայկական կողմը հասկանա, որ իշա հայկական շահի, իշա մեզ ինչ որ կետեր նաեւ ներառված են եւ որի իրականացումը կնպաստի մեր երկրին։ Կարծում եք ի՞նչն էր պատճառը, որ չկարողացավ, այսինքն չկարողացավ Նիկոլ Փաշինյանը իր հայտարարությունները ամրագրեր փաստաթղթում, ի՞նչն էր պատճառը, որ խոսեց, հայտարարություններ արեց, բայց դրանք տեղ չգտան հայտարարության։ Ես կարծում եմ այդ հայտարարությունները ավելի շատ ներքին լսարանի համար էին, որ տեսեք, ես գնացել եւ խոսել եմ այս թեմաների մասին, բայց ռեալ քննարկումների ժամանակ հավանաբար այն առաջ չի մղվել եւ որպես արդյունք մենք չենք տեսնում, որ հայտարարության մեջ այն ներառված լինի։ Նույն տեղի էր ունենում նաեւ նոյեմբերի ներողություն եմ խնդրում հունվարի 11-ին, երբ գնաց խոսեց, որ գերիների վերադարձնելու, ռազմագերիներին վերադարձնելու անհրաժեշտություն կա, բայց եւ այնպես հունվարի 11-ի հայտարարության տեքստի մեջ չեք գտնի նորից եւս մի տող, ահա այդ հարցի վերաբերյալ։ Հետեւաբար ես կարծում եմ, որ դա նախ եւ առաջ միտում ուներ հայկական լսարանին ասել, որ տեսեք, ես խոսում եմ սրա մասին, բայց ռեալ քայլեր դրա շուրջ չեն տեղի չեն ունենում։ Եվ հակադարձում են նաև, ասում են, որ Արցախի մասին խոսք չի եղել, որովհետև Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատումը դա առանձին թեմա է եւ սա որոշ քաղաքագետներ դրական էին համարում, որ մենք այսպես առանձնացրեցինք, բայց եթե դա ամրագրված չի եւ հստակեցում չկարծեք, հետո խնդրահարույց չի դառնա։ Տեսեք, առանձին դիտարկել են նայած թե ինչ համատեքստում մենք այն քննարկում։ Եթե առանձին ֆորմատների մասով, այո, ես կարծում եմ առանձին ֆորմատների մասին պետք է խոսք գնա, այսինքն դելիմիտացիան, դեմարկացիան ըստ այս հայտարարության պետք է տեղի ունենա երկու կողմերի հանձնաժողովների արդյունքում, ձևավորման հետ արդյունքում, եթե նաև դիմում ենք երրորդ կողմին, այսինքն Ռուսաստանի Դաշնությանը, բայց մյուս հարցը Արցախյան հիմնախնդրի հարցը պետք է լուծվի Մինսկի խմբի համանախագահության ֆորմատով եւ մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, այսինքն այս ֆորմատները այո պետք է տարբերակվեն, մինչդեռ դելիմիտացիա եւ դեմարկացիա չի կարելի, այսինքն անթույլատրելի իրականացրել, եթե դու դրան զուգահեռ Արցախյան հիմնախնդրի վերաբերյալ բանակցություններ չես իրականացնում Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Երբ որ դու դելիմիտացիա ես իրականացնում, այն էլ հիմքում ունենալով որևէ խորհրդային միության քարտեզ, որևէ, այդ դեպքում դու մեծ վտանգ ունես, որ ճանաչելու ես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որի մի մաս կարող է լինել նաեւ Արցախի հանրապետությունը։ Հետևաբար, այլ բան է, օրինակ, եթե հնարավոր փաստաթղթում լինի, որ դելիմիտացիան սկսվում է, բայց միևնույն ժամանակ Արցախի հանրապետությունը, այն էլ դեօկուպացված Արցախի հանրապետությունը, կարգավիճակի վերաբերյալ քննարկումները պետք է տեղի ունենան զուգահեռաբար եւ առանձին ֆորմատով, այն է Մինսկի խմբի համանախագահության ներքո։ Քանի դեռ այս մյուս հայտարարությունը տեղ չի գտնում, ապա միայն դելիմիտացիան եւ դեմարկացիան այո մեծ հարված են հասցնելու Արցախի հետագա կարգավիճակի հստակեցմանը։ Եվ Սյունիքում նոյեմբերի 16-ին հարձակում եղավ, որի արդյունքում ունեցանք գերիներ, ցավոք զոհեր, եւ ինչ է կարծում, ինչն էր պատճառը, որ սա դադարեցվեց, որովհետեւ իշխանությունն ասում է մենք արժանի հակահարված տվեցինք եւ ադրբեջանցիները այդպես դադար տեղի ունեցավ։ Ձեր կարծիքով արդյոք շարունակական կլինի, թշնամին ինչ իր արժեվ դրել, ինչ խնդիր է ուզում լուծել։ Տեսեք, այս իշխանություններն անդադար խոսում են խաղաղության մասին, մինչդեռ պետք է հասկանալ, որ խաղաղությունը միակողմանի չի լինում։ Պետք է շատ լավ հասկանալ, թե մյուս կողմը, որ պետք է փաստացի կերպով խաղաղության մյուս կողմը լինի, ինքը խաղաղության չի ձգտում։ Ինքը Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ հստակ նկրտումներ ունի, ավելին դա չեն էլ թաքցնում, ամենաբարձր մակարդակներով են հնչեցվում։ Այս թեզերը եւ հետեւաբար այնքան նաիվ լինել ու կարծել, որ գնում ենք խաղաղության, կարծում եմ
անթույլատրելի է եւ այդ զգոնությունը հայ ժողովուրդը պետք է անպայմանորեն ունենա, բայց տեսեք եւ այն իշխանությունը, որ ես առհասարակ այս իշխանությունը համարում եմ պատերազմի իշխանություն եւ պարտության իշխանություն, բայց ինչ էր ուզում անել Ադրբեջանը, բնական է, որ ինքն ունի որոշակի նպատակներ եւ փորձում է նաեւ ռազմական միջոցով այդ նպատակներին հասնել, խոսքը այսպես կոչված միջանցքի մասին է, որը դեռևս իհարկե կարողանում ենք դիմագրավել եւ որևէ միջանցքի մասին այս բան խոսք գնել չի կարող, չնայած, ինչպես մենք արդեն բազմիցս կարողացել ենք դրանում համոզվել, Նիկոլ Փաշինյանը գնում է ստորագրում է մի բան, բայց հնարավոր է նաև բանավոր պայմանավորվածություններ են լինում, որոնք հետո արդեն post-factum հասկանում ենք, ինչպես տեղի ունեցավ Սյունիքի շուրջ, իրադարձություններով պայմանավորված։ Այսինքն ադրբեջանական կողմը այո, ռազմական գործողությամբ փորձում է առաջ մղել այն, ինչ բանակցությունների միջոցով հավանաբար չի ստացվում, եւ այստեղ պետք է շատ ուշադիր լինել, որովհետեւ պետք է լավ աշխատել բոլոր մեր գործընկերների հետ, նախ եւ առաջ Ռուսաստանի Դաշնության հետ, որպես ռազմավարական դաշնակցի, եւ այն հարցերը, որոնք այս բան փորձում է ադրբեջանական կողմը Թուրքիայի ակտիվ աջակցությամբ լուծել, պետք է հակազդել, այո, պետք է մեր բանակը հակազդի նախ եւ առաջ, եւ այնուհետեւ կանչենք մեր գործընկերներին, որպեսզի նրանք էլ կարողանան ի աջակցություն մեզ հակազդել ադրբեջանական այդ առաջմաղմանը։ Գորիս Կապան ճակատեն ճանապարհների փակ լինելու պատճառով որոշ գյուղեր շրջափակման մեջ հայտնվեցին, հիմա ինչ տեղեկություններ ունեք, արդյոք իրավիճակը փոխվել է։ Տեսեք, իրականում այո, այդ ճանապարհները ադրբեջանական կողմի վերահսկողության տակ անցնելուց հետո Գորիսում Վարդրավանը, Որոտանը, Շուռնուխը եւ Կապանում էլ 6 գյուղ մնացել են շրջափակման, փաստացի շրջափակման մեջ։ Իհարկե, տարածքային կառավարման եւ զարգացման նախարարը կարող է ասել, որ նրանք շրջափակման մեջ չեն, բայց ինչ կարող է կոչվել այն իրավիճակը, եթե դա շրջափակում չենք անվանում, երբ քաղաքացին ընդամենը իր քաղաք, այսինքն գյուղից քաղաք հասնելու համար մարդը ստիպված է 150 կիլոմետր կտրել Մեղրիով, Քաջարանով հասնել Կապան։ Բա դա շրջափակում չի։ Իրենք ընդհանրապես իշխանության ներկայացուցիչները ոնց են պատկերացնում այս իրավիճակի լուծումը, երբ երեխան դպրոց չի կարողանում գալ Կապան, որովհետև ճանապարհ չկա, իսկ երեխան ամեն օր 300 կիլոմետր չի կարող գալ ճանապարհ ընդամենը դպրոց գնալու համար։ Նույն նաև ուսուցիչները, հիմա այդ խնդիրն էլ կա, ուսուցիչները չեն կարողանում հասնել գյուղ, որովհետև ճանապարհ գոյություն չունի, եւ հեռավար ուսուցումը եւս հավուր պատշաճի չի իրականացվում։ Չեմ խոսում այն մասին, որ որոշակի հիվանդություններ ունեցող մարդիկ եւս խնդիր ունեն տեղ հասնելու եւ չեն կարողանում հասնել։ Այլընտրանքային ճանապարհը դեռ չեն կառուցվել։ Կապան ճակատենի մասով այլընտրանքային ճանապարհը այս պահին նոր սկսվում է կառուցվել, բայց այն դեռևս անանցանելի է, այսինքն այդտեղով խոսք գնալ նրա մասին, որ մարդիկ կարող են այդտեղով գնալ գալ, ուղղակի անհնար է։ Բարձրավանում, Որոտանում եւ Շուռնուխում այլընտրանքային էլի այսպես կոչված այլընտրանքային ճանապարհը էլի շատ վատ վիճակում է, այսինքն սովորական գյուղացին իր մեքենայով չի կարող այդ ճանապարհը նորմալ անցնել, այսինքն դա պետք է ամենագնաց լինի եւ ամեն դեպքում կարծել, որ մարդիկ կարող են իրենց ամենօրյա աշխատանքին գնալ գալ կամ իրենց ապրուստի միջոցը հայթայթելու տրամաբանությամբ այդ ճանապարհով ամեն օր գնալ գալ ուղղակի անընդունելի է եւ ես խորհուրդ կտամ, որ այս իշխանությունները մի հատ գնան այդ գյուղերում ապրեն եւ ընդամենը Գորիս գնան գան ամեն օր կամ Կապան ճակատեն ճանապարհ, հա, այսինքն ճակատենից ծավից գնան Կապան եւ գան ու հասկանան, թե այդ մարդիկ ինչպիսի իրավիճակում են ապրում։ Սրանք պարզապես փաստի արձանագրումներ են, այստեղ որևէ չափազանցություն չկա, ցանկացած մեկով գնա այդ գյուղեր, իր աչքով կտեսնի ու կհամոզվի, որ սա է իրականությունը։ Ավելին մարդու իրավունքների պաշտպանն այսօր նաև զեկույց է հրապարակել, որտեղ հստակ ասում է, որ նույնիսկ Կապան ճակատեն կառուցվող ճանապարհի այլընտրանքը գտնվում է ադրբեջանցիների դիտարկման ներքո։ Այսինքն նույնիսկ այդ ճանապարհը ապահովագրված չէ անվտանգության տեսանկյունից։ Այստեղ բազմաթիվ խնդիրներ են սոցիալական բնույթի, որոնք օր առաջ պետք է լուծվեն։ Այսինքն մի ամբողջ տարի նույնիսկ ճանապարհների վերահսկողությունը հանձնելուց հետո այս իշխանությունները ձեռնամուխ չեն եղել, որպեսզի այդ ճանապարհները հավուր պատշաճի կառուցվեն, որ անհրաժեշտության դեպքում կարողանան գոնե մարդիկ այդ ճանապարհներով նորմալ ձևով ընթանան։